2022-ը սկսվեց, շարունակվեց ու ավարտվեց զինված ուժերի արդիականացման ուղված մի շարք նախաձեռնությունների քննարկմամբ ու ներդրմամբ։ Հեռանկարային նոր ծրագրեր, որոնց հիմքում որակապես նոր բանակ ունենալու գաղափարն է։ Վերերքի այդ նշաձողին հասնելու առաջնահերթ ծրագրերից է պաշտպան հայրենիացը։ Պայմանագրային զինվորական ծառայության անցման այս համակարգն արդեն գործողության մեջ է սոցիալական արտոնությունների շոշափելի փաթեթով։ Կարծում եմ, որ բոլորս մեր ներդրումը պետք է ունենանք հայոց բանակի շենացման հարցում։ Բացի դրանից, որ ինձ համար պատիվ է ծառայել հայոց բանակում, ծրագիրը լայն հնարավորություններ է տալիս, որպեսզի մենք կերտենք մեր ապագան։ Պաշտպան հայրենիաց ծրագիրը նոր հնարավորություն է տալիս զինվորներին թողնել ժամկետային զինվորական ծառայությունը և անցնել պայմանագրային զինվորական ծառայության։ Ին նպաստ հայ ազգի զորացման, հայոց բանակի շենացման, քանի որ հայրենիքը սկսվում է հենց սահմանից։ Պատիվ ունեմ ծառայել Հայաստանի Հանրապետությանը պաշտպանելով մեր երկիրը։ Զինված ուժերում մեկնարկած բարեփոխումների շարքում սա մեկն է այն կարևոր ուղություններից, որի նպատակն է բարձրացնել զինվորական ծառայության գրավչությունը, ամուր հիմք ստեղծել պրոֆեսիոնալ բանակ ձևավորելու համար։ Առաջ անգամ, որ ծրագրի մասին լսեցի, ցանկություն հայտնեցի, բավականին ոգևորված եմ, պետք է լավ ծառայեմ, առաջադրված խնդիրներս լավ կատարեմ։ Բացի նրանից, որ մեր ներդրումն ենք ունենում հայկական բանակում, նաև լայն հնարավորություններ է տալիս մեր ապագան ճիշտ կերտելու համար։ Ծրագիրը նաև հնարավորություն է տալիս մեզ բոլորիս, որ 5 տարվա ընթացքում ստանանք բարձրագույն կրթություն հերակա որպես ուսանող։ Ծրագրի հաջող մեկնարկի մասին է փաստում ոչ միայն հայրենիաց պաշտպանների զինվորական լավ մասնագետ դառնալու, պատվով ու փառքով ծառայելու պատրաստակամությունը, այլ նաև առաջին խմբի շահառուների զգալի մեծ թիվը, որն իր հերթին մրցակցային խթան կդառնա լավագույն կադրերի ընտրության հարցում։ Պաշտպան հայրենիաց ծրագիրը շարքային և սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով անցնել ծառայության 5 տարի ժամկետով, պայմանագրի կնքման օրվանից ստանալով բարձր և երաշխավորված աշխատավարձ։ Ատեստավորման և մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նախատեսվում են նաև հավելավճարներ, իսկ պայմանագրի ժամկետի ավարտին ծրագրի շահառուն կստանա 5 միլիոն դրամ պատվովճար։ Ռազմական կրթության որակի վերափոխման ու զինծառայողների սոցիալական խնդիրների լուծմանն է ուղղված պաշտպանական բարեփոխումների պատկառելի հատվածը։ Խոսքն այս դեպքում 2022 թվականի հուլիսի 1-ից հետո ռազմաուսումնական հաստատություններ ընդունված կուրսանտներին ուսումն ավարտելուց հետո անհատույց օգտագործման իրավունքով ծառայողական բնակարանների հատկացման մասին է։ Ռազմական համալսարանի շրջանավարտին պետությունը հատկացնելու է 28 միլիոն 500 հազար դրամ արժողության բնակարան, որը սպայելի արժեք սեփականությունը կդառնա ծառայության 20 տարվա ավարտից հետո։ Պատրաստ եմ ազնվիրաբար ծառայել հայրենիքիս, ինչպես նաև շատ պարտավորոս նղային փաստը, որ պետությունը մեզ ապահովելու բնակարանով, որը մեզ երիտասարդներից շատ օգտակար է լինելու այն առումով, որ ունենալու ենք մեր սեփական տանիքը և սոցիալական ապահովության առումով մեկ կարևոր խնդիր լուծված է լինելու։ Շատ կարևոր է, որ պետությունը զինծառայողի կողքին է, այս նոր ծրագիրը էլ ավելի է ոգեշնչում և պարտավորեցնում, այն լավ հնարավորություն է մեզ համար, որպեսզի էլ ավելի լավ սովորենք և ավելի լավ մասնագետներ դառնանք։ Ինձ համար մեծ պատիվ է կրել այս համազգեստը, ինչպես նաև իմ ընտանիքի անդամների համար։ Ես ընտրել եմ հայրենիքի պաշտպանի մասնագիտությունը և պատրաստ եմ, ինչպես ասում ենք, զինվորական երթման մեջ ազնվիրաբար ծառայել հայրենիքիս։ Երթը շատ կարևոր է և միաժամանակ շատ պարտավորեցնող է, որ պետությունը մեզ տրամադրելու է բնակարաններ և մենք մեր գործը կատարելիս կարող ենք այդ հարցի մասին չմտածել։ Հայրենիքի պաշտպանի մասնագիտությունն ընտրած կուրսանտները համոզված են, սոցիալական այս բաղադրիչը մրցակցային լուրջ խթան է դառնալու կուրսանտների ուսման գործընթացում։ Նախաձեռնությունը միանգամից մի քանի խնդիր է լուծում։ Եթե մինչև վերջերս մտահոգիչ էր ռազմական համալսարանների դիմորդների քանակը, ապա այժմ ակնկալվում է, որ այս հարցում էական առաջընթաց կարձանագրվի, կառաջանա մրցակցություն համալսարանական տեղերի համար։ Դիմորդների ընտրությունը կկատարվի առավել խիստ չափորոշիչներով, ինչն ուղղակիորեն դրական կանդրադառնա կուրսանտների, իսկ հետագայում նաև շրջանավարտ սպաների մասնագիտական որակների վրա։ Բ
Բանակը վերափոխելու եւ այն պրոֆեսիոնալ դարձնելու ծրագրի չափազանց կարևոր ուղություններից մեկն էլ ատեստավորման գործընթացն է։ Շուտով մարտական խնդիրների իրականացման, պլանավորման կամ վերահսկման գործառույթներ ունեցող պայմանագրային զինծառայողները կամավոր ատեստավորման համար հանձնելու են տեսական եւ գործնական քննություններ, ֆիզիկական եւ կրակային պատրաստությունից մասնագիտական թեմաներից։ Դրանց արդյունքների հիման վրա կառավարության որոշմամբ սահմանվելու են հավելավճարներ, ընդ որում բավականին զգալի չափով։ Այս եւ մի շարք այլ ձևաչափերով փոփոխությունները անհրաժեշտություն են, որոնց հեռանկարային վերջնարդյունքը պետք է դառնա սահունանցումը պրոֆեսիոնալ բանակի։ Ընդ որում, բարեփոխումները շարունակական են ու բոլոր ուղություններով, ոչ միայն զինծառայողների սոցիալական վիճակի բարելավման, այլ նաեւ նոր սպառազինության ձեռքբերման, հայրենական ռազմարդյունաբերության զարգացման, անվտանգության բարձրացման, առաջնագծի վերազինման, ինժեներական կահավորման եւ նոր ենթակառուցվածքներ ստեղծելու մասով։ Մեկնարկը տրված է ի նպաստ մեր երկրի և զինված ուժերի զարգացման ու հզորացման։